1930 թվականին Բեյրութի էլեկտրագանի գերության մոտ գտնվող հայկական մեծ հյուղավանը իր Սուրբ Խաչ տախտագաշեն եկեղեցիով հրոջարակ կթառնա մեկ գիշերվան մեջ։ Տասնյակ հազար հայեր անբադսպար կմնան և Բեյրութ քեդին արևելյան ափը անցնելով հիմը գտնեն Գրիգոր Զանազան քաղաքներու անունը գրող ընդարձակ թաղամասերուն, որոնց ամբողջությունը կգոչվի իր դեղանունով՝ Բուրջհամութ։ Բուրջհամութ հաստատվող հայությունը իր հոգևոր ու մշակութային հաստատություններուն կարգին չանդեսեր նաև նորահաս սերունդին ֆիզիկական ու ընկերային դասերագության կարևորությունը և զանազան կազմակերպություններու կողքին ծնունդ կուտա նաև մարզական խումբերու։ Անոնց մեջ հիմնական դեղ կգրավեն ֆուտբոլի խումբերը, որոնք կգետրոնանան Բուրջհամութի թաղերուն մեջ մեծ խանդավառությունը ստեղծելով իրենց շուրջ։ Այդ խումբերուն վարիչները, որոնց կարգին Գիլիգյո շրջանի նախկին հոմենտմենականներ Հեդեսեդե Գարիկը գսկան այդ խումբերուն կոորդինացիոնը գետրոնացնել Միացյալ Ղեկավարության շուրջ և հոմենտմենի թրոշը կնկատեն հարմարակույնը։ Այս նպատակով անոնք կթիմեն հոմենտմենի շրջանային վարչության հայտնելով իրենց ծրագիրը։ 1935-ի աշնան երեգոմը արշագունի Ռաֆայելյանի բնագարանի մեջ ժողովի գհրավիրվին մարզագանյատ խումբերուն վարիչները, հոմենտմենի քաղապարագիցներ ու համագիրներ և հիմը գտնեն հոմենտմենի Բուրջհամութի մասնաճյուղին։ Շրջանային վարչության ներգրեցիչ Օննիկ Բեջոկյանի կողքին հավաքույթին ներգա գլան արշագունի Ռաֆայելյան, Թենյամին Մինասյան, Հայկ Նարգիզյան, Ահարոն Մգրդիչյան, Հակոբ Մինասյան, որոնք կգազմեն մասնաճյուղին հիմնադիր վարչական կազմը։ Այսպեսով գծնի հոմենտմենի Բուրջհամութի մասնաճյուղը, որ արդեն փոլորած է իր 78 տարիները։ 78 տարվան աշխատանք, դաստիարակություն, հայեցի շունչ ու ոգի, սեր հայրենիքի և հայության նկատմամբ ծառայության և նվիրումի ոգի ու պատրաստակամություն։ Մասնաճյուղի հիմնադիր վարչության առաջին գործերեն մեկը գլա ֆուտբոլի բազմաթիվ խումբեր են հրաչացնել Բուրջհամութի մասնաճյուղի ֆուտբոլի առաջին գազմը։ 1936-ի սկիզբը վերոհիշյալ վարչության գահաճորդը շրջանային վարչության կողմէ նշանակյալ գազմը, որում բարդականությունը գլա գազմագերբել անդամական ընդհանուր ժողով։ Նշանակովի այս գազմին ադենաբետներ Հովնան Ոսկերիչյան, ադենաթբիրը Հրաչ Դադյան։ Նույն օրերուն տեղի ունենա հայ մարզական հերոս միության միացումը Բուրջհամութի հոմենտմենին։ Մասնաճյուղի անդամներուն թիվը շուտով կհասնի 51-ի։ Նշանակյալ մարմինը կգազմագերբե անդամական ընդհանուր ժողով, անգե կփխի մասնաճյուղին առաջին ընդրյալ վարչությունը, որուն մաս կգազմեն Սարգիս Քուլայան, Պետրոս Մանուկյան, Հովնան Ոսկերիչյան, Միսակ Ջենանյան և Քևորք Քասաբյան։ Առաջին օրերուն վարչական ժողովները տեղի ունենան Սարգիս Քուլայանի բնագարանի մեջ։ Միության զարգացման և առաջդիմության համար առաջին քայլերը առնել է ետք միության պատասխանատուները կնկատեն, որ կարելի չէ քոհանալ ֆուտբոլի կնթագին շուրջ դարվող աշխատանքներով, թեև մեծ խանդավառությամբ անոր շուրջ կհամախմբվի բադանիներու հսկա թիվը։ Պետք էր բադանիներուն տալ փարոյական և մտավոր քոհացում մարմինին կողքին, դաստիարակել մարդը, հայը, անոնց հոգին և մտային աշխարհը։ Այս նպատակներու իրականացման համար կգազմագերբվին սկաուտական խումբեր ղեկավարությամբ սկաուտ առաջնորդ Քևորք Փանջարջյանի։ 1937-ին խմբապետ Քևորք Քազանջյանի ղեկավարությամբ հոմենտմենի Բուրջհամութի մասնաճյուղը կունենա իր սկաուտական գազմը։ Այս ճյուղին հսկողությունը կհանձնվի Հունաստանեն նոր ժամանած Մարդիրոս Դաշտյանին։ Նույն թվականին մասնաճյուղը կստանա պետական ճանաչում և պատասխանատուներու առաջնահերթ մտահոգությունը կթառնա միության ապահովել նստավայր և մարզաթաշտ։ Մարմնագրթական նման միությունը իր բազմաճյուղ կոորդինացիայությամբ և անդամներով անպայման կարիք ուներ հավաքատեղի իմը, ագումբ իմը։ Իր գազմության առաջին օրերուն հոմենտմեն Բուրջհամութ կունենա փոքրիկ սենյակը, սակայն բազմացող անդամներուն համար անհետսեդ է նեղ գուքը։ Անդամներու բանջին մասամբ կոացում կդրվի, երբ Նորսիսի Ազիրյան մանգաբարդեզի շենքի մեջ երկու սենյակներ կդրամատրվին մասնաճյուղին։ Քույթյուն ունեցող նյութականը Գարդոնե Վարչության նոր մարաշի մեջ վարձելու 5 սենյակներով ու ընդարձակ սրահով հարգապաշիմը, որ քիշեր ցերեկ կխջողվի հոմենտմենականներով։ Այս ծրագիրի հաջողության մեջ իր ներդրումը կունենա Միսակ Ազիրյան, այդ պատճառով էլ ակումբը կոչվի անոր անունով։ 1961-ին բասկետբոլի շենքին հարագիցող Աշերդին և Լիպանահայ օգնության խաչի Միհրթատ Թնգրյան շենքին վայրին վրա հայ հեղափոխական թաշնակցությունը կցերնարգե ժողովրդային դան շինության։
Շինությունը գբարփագե հոյիտա Սերդարաբադ ագումբը, համազգայնի հագոբ Տերմելքոնյան սրահը, լոխի բնակ մգերագուրի ծերնարգը և հոմենտմենի ագումբը։ Ժողովրդային դան երկրորդ հարգին վրա վերջնականապես կհաստատվի հոմենտմենի բուրջամուդի մասնաճյուղը։ Օրերու հետ մասնաճյուղը ավելի գզորանա ու գնթարցակվի բուրջամուդի մեջ։ Անոր անդամները գավելնան շատ արագ։ 1946 թվականին սկսյալ մասնաճյուղին գիրարգած մարզական ճյուղերը գսկսին ավելի որակավոր դառնալ ֆուտբոլի առաջին խումբին գողքին, գստեղծվին երկրորդ դասագարկի խումբեր՝ Մայր Հայաստան, Մշակ, Թրո, Վրեժ, որոնք իրեն շուրջ կհամախմբեն բազմահազար խանդավառ երիտասարդություն։ Մասնաճյուղը գաբրի իր զարգացման փառքի օրերը։ Նույնքան մեծ հետաքրքրություն կստեղծվի մասնաճյուղին գիրարգած այլ մարզախաղերուն՝ բասկետբոլի, ատլետիզմի և մարմնամշակման շուրջ։ Հաջորդող դարիները հոմենտմենի բուրջամուդի մասնաճյուղի տեխնիկ հարաճտիմություններու դարիները գլան։ Իրերահաջորդ վարչություններ ժամանակի ընթացքին ցերկբերված փորձառությամբ գործեն գազմագերբական, սկաուտական և մարզական բոլոր մարզերու մեջ բարձրակույն մագարտակով։ Մարզական խումբերը կմասնակցին Բատկան ֆեդերացիոններու ախոյանական մրցաշարքերուն, կգազմագերբեն այցելություններ և կընդունին օդար խումբեր միջազգային հանգամանք տալով մարզական իրենց հանդիպումներուն։ Մասնաճյուղին խումբերը զանազան մրցանակներու և բաժակներու կդիրանան, միշտ հավատարիմ մնալով հոմենտմենի նշանապանին։ 1960-ական թվականներու ավարտին մասնաճյուղին անդամներուն թիվը կբարձրանա հասնելու համար 750-ից 800-ի։ Նույն թվականներուն մասնաճյուղենը սկաուտներ իրենց մասնակցությունը գպերեն Հունաստանի մեջ կայացած միջազգային ջեմբորիին, իբրև լիբանանյան բադվիրագության անդամներ։ 1970-ական դարիներուն մասնաճյուղը գտևագոխե իր կորձնեության կատարելակորձման և արդիականացման շրջանը։ Մարզական ճյուղերը զարգացում և պարկավաճում գաբրին և գունենան մասնակետ մարզիչներ։ Սկաուտական շարքերը գունենան միջազգային մագարտակի պահանջները ամփոփացնող գարող աստիճանավորներ, որոնք կստանան Լիբանանի Սկաուտական ֆեդերացիոնի Վուդբեջի վկայակիրները։ Սկաուտական շեփորախումբը վերագազմության, նորանոր ուժերու մասնակցության և մասնակիտական ու հաջողակի փորձերու իբրև արդյունք գտարնա միության բադիվ բերող բարձանքի արարգան։ Լիբանանի մաշեցնող քաղաքացի եգամ բադերազմը հագարակ մեր ժողովրդի աննգուն կամքին գաչողի իր լուրջ հետևանքներ ունենալ, ինչպես ազգային բոլոր գարույցներուն, նաև հոմենտմենի բուրջամուդի մասնաճյուղի կորձնեության վրա։ Արդակախտի պատճառով գնվազի մասնաճյուղի անդամներուն թիվը, ըսկալի գտարնա ղեկավարներու և սկաուտական պատասխանատուներու բագասը, ապահովական և դնդեսական ծանր պայմանները երկար ժամանակ կամայացնեն թաշտերն ու բանակավայրերը։ Համեմատաբար նվազ թիվով և նոսրացած շարքերով մասնաճյուղին կորձնեությունը կփոլորվի նստավայրի թաղամասերուն մեջ։ Այս զգացությունը կշարունակվի մինչև 1990-ական թվականներու սկիզբ։ 1950-ական դարիներուն մարզական կյանքը կվերագանքնի աստիճանապար և մասնաճյուղը կխլե զանազան մրցաշարքերու բաժակներ։ 1952-ին սկաուտական բաժինը կգազմե Վիգեն Զաքարյան երեցական փաղանքը, 1955-ին մասնաճյուղը հանդիսավոր ծերնարկներով կնշե հիմնադրության 60-ամյակը։ Այս առիթով ժամանակը հասած կնկատվի վերանորոգելու մասնաճյուղին ագումբը, որ դարիներու փերումով մատնված էր անմխիթար վիճակի։ 60-ամյակը առիթմը գլլա Գարբի Սարբոյանի բարերարությամբ բարեզարդելու ագումբը և զայն օժդելու միութենական աշխատանքները ավելի լավ ու գազմագերբված կերպով իրակորձելու գարելյություններով։ Հիշադակ մասնաճյուղի վաստակաշատ անդամներ են Երվանդ Տեմիրճյանի, ագումբին սրահը կվերանվանվի Երվանդ Տեմիրճյան սրահ։ Հաջորդող դարիներուն համեմատական խաղաղության հետ մասնաճյուղը գաբրի սկալի հարաճտիմություն։ Սկաուտական շարքերում մեջ կներառնվին կորձնեությունները, որոնք նոր ոգի և շունչ կուտան մասնաճյուղին։ Սկաուտական աշխատանքները կշարունակվին նորանոր հայդակիրներով։ Բանակումները հատուկ ուշադրության կենտրոն կհանդիսանան։ Անոնք ավելի մեծ աշխուժությամբ կիրակորձվին, նորություններ կփերեն իրենց հետ և առիթ կլան սկաուտական տեսական գիտելիքները կորձնականի վերաձելու արգածախնդրական կյանք ապրելու։ Գշեշտվին նաև արդակին աշխատանքները, ազգային և դաստիարակչական բնույթ կրող կորձնությունները, ավետման գիշերը ազգայիններու դուներ դրված այցելությունները և շարականներու երկեցողությունը։
2000 թվականներուն յուրահատուկ տեղ գրավ են հաջորդապար երկու դարվան վրա իրակորձված եւ հոմինետմենի գետրոնական վարչության քննադանքին արժանացած Extreme Adventure արգածախնդրական խաղերու հրաբարագային ցերնարգները, որոնք իրենց վրա գհրավիրեն ոչ միայն լիբանահայության, այլև ամբողջ լիբանանի ուշադրությունը։ Խաղերը կգազմագերբվին մասնաճյուղին սկաուտական խորհրդին կողմէ եւ դեղի կունենան Բեյրութի գետրոնական հրաբարագին վրա։ Աշխուժությամբ կշարունակվի նաև մասնաճյուղին մարզական կյանքը, մանավանդ բասկետբոլն ու ֆուտբոլը։ Վերստին կյանքի կգոչվի փինգ-փոնգը, որ այսօր կբարձե բավական խրախուսիչ պատկեր։ Մասնաճյուղը կգիրարգե նաև ջադրակ։ 2005-2010-ին երկրի մեջ դիրող անապահով գացության փերումով շատ աշխատանքներ կմատնվին ցախողության։ 2006-ի ամռան հուլիսյան պատերազմին պատճառով հոմենետմենի լիբանանի պատվիրակությունը չգրնար իր մասնակցությունը բերել համահոմենետմենական 8-րդ բանակումին, որ տեղի ունենա Հայաստանի մեջ։ Այնուամենայնիվ, մասնաճյուղը դժվար պայմաններու դակ կշարունակե իր աշխատանքները սկաուտական նոր ծրագիրներու կորձատրությամբ եւ մարզական խաղերու մեջ նորանոր հաջողություններ արձնագրելով։ Սկաուտական բանակումները կշարունակվին, անոնց կողքին կգադարվին սկաուտական այլ աշխատանքներ ազգային, ընկերային եւ բարեսիրական բնույթով։ Մասնաճյուղը շարք մայցելություններ կուտա ազգային թանգարան, Կահլի ձերանոց, Թրջնոց փույն, Բեյթ Դին, Գենթանապանական բարդեզ, Գիլիգիա թանգարան, Բեյրութի երշեչներու գետրոն եւ Բեյրութի միջազգային օդագայան։ Մասնաճյուղին սկաուտները կմասնակցին Լիբանանի սկաուտական ֆեդերացիոնին կազմակերպած Վուդբեջի եւ ցիրկերու հայտնափերման հայդակիրներուն արձանագրելով պատվափեր արդյունքներ։ Մասնաճյուղին սկաուտները կգադարեն նաև քարոշճական աշխատանքներ շրջանի հայ գգան վարժարաններու մեջ։ 2010-ի ամռան մասնաճյուղեն 28 քույրեր եւ եղբայրներ իրենց մասնակցությունը կբերեն Փյուրականի մեջ դեղի ունեցած համահոմենետմենական 9-րդ բանակումին։ Սկաուտները Լիբանան կվերադառնան 7 մրցանակներով։ 2011-ի փետրվարին հայ սկաուտի օրվան առիթով մասնաճյուղը հադուկ նախաձեռնությամբ օգնության ցերկ կերգարե հայ գարիկավոր ընտանիքի մը։ Կորձել փարիկ մը ամեն օր նշանապան է մեկնած սկաուտներ գոժանթագեն հայ ընտանիքի մը, հոգալով անոր բոլոր գարիկները, նորոգելով ու գահավորելով անոր ամբողջ դունը։ Մարզական քետնի վրա մասնաճյուղին բասկետբոլի աղջկանց խումբը նույն օրերուն կարծանակրի պատվափեր արդյունքներ։ 2005-2006 տարեշրջանին խումբը 3-րդ տասագարկեն կբարձրանա 2-րդ տասագարկ եւ իր մասնակցությունը կբերե համահոմենտմենական 8-րդ մարզախաղերուն Հայաստան։ Դողոցվարակային բասկետբոլի եւ ֆուտբոլի խումբերը հանդես կգան 4-րդ տասագարկի մեջ։ Բավական լավ պատկեր կբարձե փինգ-փոնգը իր շուրջ համախմբելով մեծ թիվով բադանիներ։ 18 տարեկան են վար Լիբանանի 2010-ի խմբային ախոյանության մասնաճյուղին փինգ-փոնգի աղջկանց խումբը կհանդիսանա իր տասագարկին փող ախոյանը, իսկ դղակը կգրավեն 4-րդ թիրքը։ Սկաուտության գողքին հոմենտմենի բուրջամուդի մասնաճյուղեն ներս ներգայես կկործեն ֆուտբոլի, բասկետբոլի, փինգ-պոնգի, ջադրագի, տրիատլոնի եւ ընկերային հանձնախումբերը, որոնք իրենց միացյալ ճանկերով մասնաճյուղի կորզնեությունը առավելի գծավալեն ու գաշխուժացնեն։ Սիրելի քույրեր, եղբայրներ, թույլ տվեք ձեզ ողջունել այս նշանակալի իրադարձության կապակցությամբ։ Նախորդ երկու տարիները, 2012-ը եւ նաեւ 2013-ը, մեր կազմակերպության հոմենատմենի համար նշանակալից տարիներ էին։ 2012-ին լրացավ հայկական սկաուտության 200-ամյակը, 1912 թվականին հայկական սկաուտական առաջին խմբերը Կոստանդնուպոլսում կազմակերպեցին իրենց բանակումը եւ այդտեղից սկիզբ է առնում հայկական սկաուտական շարժումը։ Հետագայում ընդամենը 6 տարի հետո, 1918 թվականին Եղեռնից 3 տարի անց, նույն Կոստանդնուպոլսում հայ երախտավոր անձիկ կազմակերպում են առաջին ժողովը։ Չնայած Եղեռնի թողած ծանր հետևանքներին, մարդիկ իրենց մեջ ուժ են գտնում և հիմնադրում են հայկական սկաուտական առաջին կազմակերպությունը, հոմենետմենը, և այս տարի լրանում է հոմենետմենի ծննդյան 95-ամյակը։ Հայկական սկաուտությունը Հայաստանի առաջին հանրապետությունում գործելուց բացի որպես պետական սկաուտական շարժում իր նշանակալից դերն է կատարել նաև հայկական սփյուռքի կազմակերպման գործում, հայապահպանության, ազգապահպանության նվիրյալ գործում
Եվ այդ առումով իր նշանակալից տեղն է գրավել համաշխարհային սկաուտական շարժման մեջ։ Տարիներ շարունակ որպես բացառություն հայկական սկաուտությունը առանց պետություն ներկայացնելու մաս է կազմել համաշխարհային սկաուտական շարժմանը և բարձր պահել հայկական սկաուտության ջահը, կրակը և տասնամյակներ շարունակ այդ ջահը տարել է պատմության շարավիղներով։ Երրորդ հանրապետության ստեղծումից հետո Հոմենեթմենը վերադարձավ Հայաստան, ստեղծվեց Հայաստանի ազգային սկաուտական շարժումը, Հոմենեթմեն հասկը, որն էլ բնականաբար պետք է ընդուներ այդ ջահը, փոխանցվեր այդ ջահը Սփյուռքից Հայաստան և հայկական սկաուտությունը, հայկական պետական նաև պետության մեջ գործող սկաուտությունը իր նշանակալից դերը գրավեր համաշխարհային սկաուտական շարժման մեջ։ Եվ այսօր Հոմենեթմեն հասկը իր արժանի տեղն է գրավում համաշխարհային սկաուտական շարժման մեջ և 98 թվականից այս կողմ ճանաչումից և Եվրասիա տարածաշրջանի հիմնադրումից հետո հանդիսանում է այս տարածաշրջանի հիմնադիր կազմակերպություններից և առաջատար կազմակերպություններից մեկը։ Հոմենեթմեն հասկի միջոցով Հոմենեթմենի ամբողջ ընտանիքը մաս է կազմում համաշխարհային սկաուտական շարժմանը և հնարավորություն ունի մասնակցել համաշխարհային միջոցառումներին որպես հասկի, Հոմենեթմեն հասկի ներկայացուցիչներ։ Թույլ տվեք համաշխարհային սկաուտական շարժման Հոմենեթմեն հասկի անունից ևս մեկ անգամ շնորհավորել Բուրճամուտի մասնաճյուղի բոլոր անդամներին, քույրերին և եղբայրներին, սկաուտներին այս նշանակալից տարեդարձի հայկական սկաուտության հիմնադրման 100-ամյակի և Հոմենեթմենի հիմնադրման 95-ամյակի կապակցությամբ և մաղթել նորանոր հաջողություններ մեր դժվարին աշխատանքում և հավատարիմ մնանք մեր նշանաբանին, բարձրանանք և բարձրացնենք։ 78 տարիներ առաջ խումբ պահավադավոր եղբայրներ Հոմենեթմենի ճահը վարեցին Բուրճամուտի սրդի մեջ։ Այդ ճահը սերունդ է սերունդ փոխանցվելով այսօր հասած է մեզի և մենք զայն ոչ միայն անմար պիտի պահենք, այլև մեզի հետ պիտի դանինք շատ հերուներ գտնվող, բայց մեր սրդերում մեջ միշտ մոտ եղող Արարատ ներանկախածը, ուրգե պիտի փոցավարի Հոմենեթմենի և հայ ժողովուրդի հարադև երթը։ Թեպի հաղթանակ, թեպի ազատ, անկախ ու միացյալ Հայաստան։ Այս ժողովուրդի դու բեր ամրագուր